մեծ հետաքրքրող ցանկացած տարածք կարող ենք նկարել Արծրուն Հովանեսյանը ՀՀ առաջին դիեզերական արբանյակի մասին Երեկ Երևանի ժամանակով 22:35-ին ԱՄՆ-ի կանավերալ Հրվանդանում գտնվող Տիեզերակայանից SpaceX ընկերության տիեզրանավով երկիր մոլորակի ուղեթիր դուրս բերվել ՀՀ առաջին տիեզերական արբանյակը Սատեգիա ունացել հայկական պետական GeoCosmos PB-ը եւ իսպանական Satlantis ընկերության համագործակցության արդյունքում։ Հերթերի արྩակման վայրում ներկա են գտնվել ՀՀ բարձրเทคโนโลยีական արդյունաբերության նախարար Ռոբերտ Խաչատրյանը եւ ԱՄՆ-ում ՀՀ հարտակարք եւ լիազոր դեսպան Լիլիթ Մակունցը, նշենք որ SpaceX-ը ամերիկյան կազմակերպ պություն է, որը զբաղվում է տիեզերական ցարքավորումների արտադրմամբ։ Գազмаկերպության գլխամասային գրասենյակը գտնվում է ԱՄՆ-ի Կալիֆոռնիա նահանգի Հոթորն քաղաքում։ Այն 2022 թվականին հիմնադրել է PayPal-ի նախկին բաժնետեր եւ Tesla Motors-ի գործադիր տնօրեն Իլոն Մասկը։ Նպատակունանալով նվազեցնել տիեզերական թրիշկների արժեքը ճանապարհ հարթելու Մարսի գաղութացման համար, ընկերությունը մշակել է Falcon 1, Falcon 2 եւ Falcon Heavy հրթիռ մեխանաները, ինչպես նաեւ Dragon տիեզերանավը ռազմական փորձագետ Արշուն Հովանիսյանի կար երկիր մոլորակի ուղեցիր դուրսբերելը հայաստանի համար ռազմավարական մեծ նշանակություն ունի։ Սա ճանաչանալը մեր ամենաթույլ կողմերից մեծ նաեղել։ Իհարկե, ինչ որ արումով օգտվում ենք մեր ռազմական դաշնակիցներից, բայց սեփական արբանյակ ուննանը լրիվ այլ է։ Պարամետրերին նայելով չի ասիթի ամերիկյան կամ ռուսական ամենաթոփետախուզական արբանյակների պարամետրերից ունի մերը, սակայն միջինից բարձր պարամետրեր ունի, որոնք հայաստանի պահանջարկի համար բավականին լավն են։ Մանավան օպտիկական հետախուզության նկարահանման լայնույթը Անդրядանալով ռազմական առավելությունն ունենին վերջինս նկատում է արբանիակը հնարավորություն կտա դիแอզերքից մեծ հետաքրքրող ցանկացած տարածք ցանկացած խորության վրա նկարել։ Հարցադրմանը ինչու է Հայաստանը նոր հասնում այս հնարավորությանը, արդյոք ավելի վաղ այս ուղղությամբ աշխատանքներ չեն տարվել, փորձագետը եւս մեկ անգամ անդգծում է. Հայաստանը ծրագիրը վաղուց է ինչ ուներ, օրինակ կամ պետություններ, որոնք անկախ զի չունեն հետախոզական արբանիակներ ունենալու կարիք եւ նրանք կարող են օգտվել տարատեսակ միջազգային պլատֆորմերից, սակայն մեզ համար Դա էլ սրա մասին խոսում են եւ խոսում, ասում են նա Հովանեսյանը ճապազանց կարեւոր է համարում SpaceX ընկերության հետ համագործակցությունը, Իլոն Մասկի հետ համագործակցությունը շատ կարեւոր է եւ հուսով եմ շարունակական բնույթ է կգրելու։ Ինչպես գիտեք, Իլոն Մասկը համաշխարհային ժամանակակից Տիեզերագնացության լուսումների մեջ այն դերազանցելյանն է, այս ոլորտում ունին նոր խոսք եւ նոր ворակ ավելի բարձր հորիզոններ գրավելու համար, ինձ համար սա է շատ նշանավոր։ Դիտարկմանը ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր քարավարության նիստի ժամանակ հայտնել է կառավարման կենտրոն եւ ընդունիչ կայան, որի շուրջը զեկավորվի մասնագետների գիտագործական թիմ, հարցադրմանը Միջազգային Զելալուսանակաների ստացում եւ アルբանյակի կառավարում ՀՀ-ում ճի իրականացվելու Հովանիսյանն ասում է, տեխնիկապես կարող ենք ստանալ պատվիրելով օրինակ արտադրող կազմագերպությունից։ Վարչապետը նկատի ունի, որ ՀՀ-ն իր アルբանյակը կարող է շահագործել եւ օգուտ քաղել դրանից։ Սա նաեւ շատ լավ է, քանի որ アルբանյակի կառավարմանը process դու ունենում քո երկրում, որը թանկաճույք է։ Մի բան ուրիշին պատվիրել աստտ ման նույնպես կապ կունենա Իլոն Մասքի հետ ընդգծում է ռազմական փորձագետը եւ հավելում որ Հայաստանում ել կան մասնագետներ որոնք տարիներ շարունակ դիեզերական գազագերբությունների հետ աշխատանքային փորձան ունեցել սակայն չի գիտի նրանք այս արբանյակի հետ կարող են աշխատել թե ոչ անդրադառնալով նրան որ ծրագրվում է որ ընդունիչ կայան արբանյակային տվյալների ստացման եւ փոխանցման ծառայություններ մատուցին նաեւ արբանյակների այլ օպերատորների համար արծուն հովանիսյանը նշում է հհ հ կարող է նկարահանումներ անել արբանյակից եւ կոմերցիոն նպատակներով վաճառել ներին։ Փորձagetը եւս մեկ անգամ շեշտում է, սա կարևոր իրադարձությունն է մեր կյանքում եւ պետք է հհ հը բոլոր քաղաքացիներին շնորհավորել։ Սա համապետական եւ համազգային նշանակության ծերգբերում է վստահեմ գծարայի մեր Մարտունագության բարձրացմանը։ Նա մանավանդ եթե այդտեղ բոբիկ էս։ Շնորհակալություն։ Աստղիկ ջան, վերջում ժամանակ եթե մնա, դու քարտս կտակ Աստղիկ ջան մեկ րոպե։ Եթե դուք եք ցույց տաք ինչ ո՞ւմ, ասում եմ։ Տեսեք, ինձ համար որպես լազերով ըստան, մեկը կվերադառնա, անդիմությունը չի վերադառնա բայց իմ անունով որպես քաղաքացու եւ ընդդիմադիրներ ցուցակների համար որպես քաղաքացիների անհրաժեշտ է վերադառնալ ազգային ժողով այն պարսպատճորով որ մենք այստեղ չենք ներկայացնում մենք ներկայացնում ենք այն ընդրողին ով մեզ վստահել է իր անունից ազգային ժողովի լիազորություններ են տάσկում իրականացնել քաղաքական իշխանություն եւ իրենց էլ է լիազորել իրականացնել քաղաքական իշխանություն Եվ ես իմ գործընկեր պարոն Հովանեսյանն առադարձավ նրան, որ իրանքեն են իշխանություն, որտեղ իրանք օրենզին իշխանության մաս են։ Ես ահվել եմ ասեմ երեք կարևորագույն հանձնաժողովը դստեյցյան նախագահում են մեր ընդդիմադիր գործընկերները։ Երեք։ Այդտում տնտեսական հարցերի հանձնաժողովը։ Ազգային ժողովի փոխոսնակը պարոն Իշխան Սահաթելյանն որը կոչված է ապահովել իշխանային ազգային ժողովի բնականոն գործունեությունը, չի կատարում իր պարտականությունները։ Անթակարակ ամեն ինչանում է, որ այդ պարտականությունները չկատարվեն։ Հիմա ինչի՞ համար է ընդհանուրը ստեղծվել խորհրդարանը։ Խորհրդարանը ստեղծվել է որպեսի բախում հասարակության մեջ վերացի քաղաքագիրտ բանավեճի խորհրդարանում ազգային ժողովում։ Բոլորդ անվանում են ազգային ժողով ու լիստերի դալի ճունտ է հaderված 챔պիոնը, թիվ 1 խաղական ամպիոն։ Մեծագույն շրайելությունը ունենալ այդ ամպիոնը եւ կամովին հրաժարվել դրանից։ Որովհետեւ ի վերջո քաղաքացիներ, գիտե՞ք, կարող է հարստանալ։ Անդիմությանը։ Մենք ձեզ լիազորել ենք հնարավորություն ենք տվել, որպեսզի դուք կարողանաք օգտագործել այդ խաղական ամպիոնը։ Դուք չեք օգտագործում այդ խաղական ամպիոնը զախողելով ձեր կողմից նազնաս առաքելություն։ Հիմա գվերադառնան շատ լավ, չեն վերադառնա, թող ընտրողը արդեն իմանա ու մեդ գործունե։ Բայց մեր նպատակը ոչ թե խնդրելն է ինչ-որ նշաձողի մասին խոսելն է եւ այլն, որովհետեւ քաղաքական դիսկուրս քաղաքական բանալի է։ Չկա օրակարգ ինչ-որ նախագծից, որի հետ կապված անդիմություն ունի առաջարկներ, ես հրաժարվում եմ այդ առաջարկները քննարկել։ Չկա ինչ-որ մի երեւույթ, որի հետ կապված մենք չեն կարողանում որ կա առաջար կա մեր մոտ այլ դիրքորոշում, ուր մեր դիրքորոշումները պետք է մերձեսվեն։ Ես անկեղծ չեմ կարող հասկանալ ինչ է ընդդիմության քաղաքական օրակարգը։ Մի բան է իմ համար հստակ, 1000 անգամ արդեն ասել եմ, եւս մեկ անգամ պետք է ասեմ, ամեն անգամ, որ դուք գոռում եք Հայաստան առանց այսինչ էթնիկ խմբի ներկայի, դա մեր համար հանդուրժելի է եւ այլն եւ այլն ադրբեջանի ներկայացուցիչները մաքի միջազգային դատարանում նոր ареստացին ինչ որ փաստաթուղթ են տանում իրենց հայցի մեջ սրանով իսկ վնասելով թե մեր հայցի ճակատագիրը հետագայում թե հնարավոր առավել բարենպաստ լուծումները կարգավիճակային հարցերում ճակատները ավել չեմ կարաբացում բայց այն ինչ արվում է վարձապես հակապետական գործունեությունա եւս մեկ անգամ հորդորում եմ մասնագիտականը հորդորում դադարեցնել արտովազն այդ ղարքի քննարկումները այդ ղարքի կոչերը գոնե վերադառնան դեռները միշտ բաց է սուշտ են միշտ գա գիտեն իմ անդիմադիր գործընկերները մեկ-մեկ զանգում են تنس մեկ-մեկ պատահաբար են զանգում մեկ-մեկ ոչ պատահաբար մենք միշտ պատրաստ ենք սիրով են, են, անտունն է բոլորին որովհետևի վերջում նրանք ներկայացնում ոչ թե իրենց այլ ներկայացնում են հայաստանի հարաբերության քաղաքացուքը որը ես ապարտավոր եմ հարգել եւ մենք մեզ անյուրական չէր ու պարտավոր է հարգել շնորհակալություն ժամանակը սպառված է ավարտենք Ա երկու լավ շատ շատ լավ ազատության բարձր Ժողովորյան, նախ արձանագրենք, որ արդեն մի քանի շաբաթ է մենք այն մենք ենք խորթարնական ճեպազրույցներին մասնակցում, դրա համար մենք շրայլություն մեզ թույլ տանք, ընդդիմության թեغه աշխատում ենք, ընդդիմության ժամանակնել մենք գոկտագորձենք։ Խնդրեմ ձեր հարցերը։ Պետևյան Աստղիկ, ձեր հարցը լսա հա միածրել եմ բարոսอาսան մի ճշտում եմ ոչ թե անդիմության ժամանակը մենք օգտագործենք այլ քանի որ մենք ունենք հավելյալ ժամանակ եւ ըստ դեպքի ոչինչի խոչընդոտում է շարունակել մենք իրականացնենք մեր հարց ու պատասխան անդիմություն ու ների